přišel někdy. Zemřel bych pod nový pes. Dobrý večer, vážení přátelé, začínáme press konference s trenérem Arménského národního fotbalu. Můžete dát otázky, prosím. Vážený pane, dozvěděli jsme, že Robert Arzumanian přijel s raněním, bude hrát v tom hraní nebo ne, bude účastnit. Nějakou část jsem bohle vysvání, jak jsem byl střelen, bohle potrastný. Můžu vám říct, všechny 23 fotbalisty, které přijeli, budou účastnit tře. Váš český kolega pan Bílečer mluvil, že jste psychické lapilitě arménského týmu, který je schopen vyhrát se začne 4-0 v Dánsku a pak třeba třeba prohrát s Maltou nebo prohrát v Albánii. Jak by pan trenér na tu psychickou lapilitu reagoval a čím? Baron trenér Bileka, Hajka Sektor. Hajka kam týma, pokud bána kam nám hava starություն, ինչ կարող է բերել Դանիայում հաղթել 4-0, իսկ իր դաշտում տանվել. Ինչպես դուք կբացատրեք այդ պահելը. Ինչ-որ միտել համաձայն եմ, հոգեբանական բանական պահ, բայց ստեղ մենակ հոգեբանություն չի, որտեղ ֆուտբոլում շատ փոքր բաներ են, հաշվի վրա ասենց շատ կոմպոնենտ են, ինչ-որ մենակ մենք կարող ենք հաղթել Դանիային, կարող ենք Չեխիային, բայց մենք Դանիային հաղթել Չեխիային, ինչ-որ միայն հոգեբանական պահ. Pán Vilek něčím má pravdu, v futbole jsou i maličkosti hrají velkou roli, třeba můžeme hrát, vyhrát s Dánskem, pak třeba prohrát s Čechy, ale taky Čechy prohráli s Dánskem, takže záleží, jak to projde ta hra. Pán Minasian, Čechy, Havakakany, Mardyče, Nešec, Vrtíma, հոգեբանական մեծ ճնշման տակ է գտնվում իրենց, ասաց, որ կարծես դանակը կոկորդին լինի, այդ առումով ինչպեսի վիճակ է մեր հավաքական մոտ։ Պան Բիլեկ, դիկան, ժը չեսկի թիման նուշ նա կրկում, ժը կարտու պատնյա պոցեգավի վիհրալի, այակիմ ստավել նա շարմենսկի Ես ավելի շատ կուտացնում մեր հավաքականի մասին, որ հիացանկությունը հավաքավում լավ խոսկալի ու հաղթելի։ Նիկտա է տո պրավդա, ալե պրոնաս է ծիլ ավի զիտեշնիմ հրե, սմե ու կազալի հեսկու հրու ավի հրանում։ Այսօր չեփական փոթերից մեկը մեջ գրել է չեք մեկնաբանների քարտիկը, որ որպեսզի արդեն հայկական չինի, չեք փոթերությունը ոգեր ուշադրությամբ մի քանի անգամ նաև Դանիա Հայաստան վերջին խաղը։ Դու կարծոք փոքր եք մարդավարությունը և արդեն դա կարող է ուշել որպեսզի նման քարտիկ։ Dneska české noviny napsali, že český tým, aby vyhrál, musí několikrát podívat se na hru Jerevan Dansko. Jak to myslíte vy, jak to? Cánka to schala, my to myslím, a stát mi na šíru, a stát pokud je máta, a všichni to ještě nechci. Každá hra má svůj díl, každý hra je se jiná. Nebo hrát,
Hra s Albánskem dvě hráči měli poranění. Jak to myslíte, jsou připraveni na zavtřešní hru? Pan Chyna odpověděl, že jsou připraveni, ale musíme ještě vybrat. Բարմին այսեն հավաքականին լայն վաս ծուցակում ընգրկվել են Արտակ Դաշյանի Վարուկե Սարդյունյանը, ովքեր դուրս մնացին ծուցակից, ինչ կասեք այդ խաղացողների մասին։ Ոչ մի բան, մարի այս վերջի խաղը միշտ սենց է, ուղղակի սա Պերլյան Պարտյան, ու մեր իտարության կենտրոնում է, այս անգամ ընտրվել են այս ծանգերը կենտրոնում է։ Tři hráči arménského týmu nebudou zúčastnit zítřešní hry. Jak to vysvětlujete? Vysvětlení bylo v tom, že musí pochopit, že po každé nehrají. Takže hrají těch vybraných těch 23, kteří zúčastní zítřešní hry. Եթե պարտվենք, ինչ կլինի հետագայում, ինքը պատասխանել է, որ մենք հաշտության մասին ինչ ենք մտածում, ինչ կլինի մեզ հետ, եթե այս խաղը աստորջան չարտվում։ Při preskonferenci panu Bilkovi bylo daná otázka, co se stane, když prohraje český tým. Odpověď ze strany arménského týmu taky nemyslíme na prohru. Պարմին այսօր վերջին շրջանում մի քանի ֆուտբոլիստներ Ղազախստանի առաջնություն են տեղափոխվել, ինչպիսին է ձեր կարծիքը այդ դրա վերաբերյալ։ Հայ ֆուտբոլիստներ տեղափոխվել են Ղազախստանի առաջնություն։ Týmu do Kazachstánu, jak to můžete říct, co můžete o tom říct? Առաջի հայացքի ձեզ հասկանում եմ նրա հանգստացին ու Ղազախստանում, բայց զուտ եթե թվերի նայեք, երկու թիմ շատ քիչ է մնացել, որ մեկը խաղար չեմպիոնների լիգա, մյուսը Եվրոպայի լիգա, հենց որ դեղ թիմային թիմերի անը շատ մեծանում է, վարքնիշը։ Ուտեղ ընդեղ ջեները շատ մեծ, այսինքն ֆինանսական ներդրումն են կան, ինձ որ դրա մեջ անդամ չի արտեսնում։ Tom nic nevidím špatného. Kazachstan má velký finanční potenciál. Ten je důvod, že teď hráči přešli na ten kazachský tým a v tom nevidím nic špatného. Chci zeptat, jak to cítíte český tým, jaký je stav. Český tým je docela dobrý tým, má dobrý hráči, jak je Vysický, jak je Petr Čech. Jak ukázala statistika s tím hry s arménskou stranou, vždycky